կուզեի, որ հասկանանք մի պարզ բան և իշխանությունները հասկանան։ Այն, ինչ որ կատարվել է, անդառնալի է։ Այն, ինչ որ արել է ազգը հայոց, դա Ռուբիկոնը անցնելու նման մի բան է։ Այլևս ետդարձի ճանապարհ չկա, կամ չպետք է անցնենք Ռուբիկոնը, կամ պիտի գնալ մինչև հաղթանակ։ Վստահ դուք ձեր այս պարով, ձեր մոտեցումով ապացում եք, որ անգամ չստանալով լիարժեք դաստիարակություն, ավելի քան դաստիարակված սերունդ եք։ Ավելի դաստիարակված, ավելի հայ, ավելի արժանապատիվ, քան մեր սերունդը։ Ես հպարտ եմ ձեզանով, ես ուժեղ եմ, որ կա նման սերունդ, չկայացած թատերգությունը, չկայացած բեմադրիչով, չկայացած դերակատարներով և տապալված բեմադրությունը, որը սուլոցներով ընդունվեց ժողովրդի կողմից, ուղղակի վառ ազդակ է, որ իրենց ժամանակը անցել է։ Եվ գալիս է ձեր ժամանակը, անգամ մերը չէ, անգամ նույնիսկ մեր սերունդը, որը ազնիվ է ապրել, մեր ժամանակը նույնպես անցել է։ Կոչ ենք անում բոլոր փողոց փակողներին բարձրացնեն հարցեր, տարբեր հարցեր մեր երկրի համար կենսական, որոնց լուծումները ժողովուրդը ունի։ Փողոցները անիմաստ փակելու փոխարեն կարելի է փակել ու օգտվել նաև խելացի ձևով առաջարկներ անելով ու պահանջելով, որ մեր մեջից հեռանա կեղտը, կաշառքը, կոռուպցիան ու մնացած բաները։ Խոսում ենք ամուսարից և երիտասարության ոգևորությունը, այս վիտխարի շուրջ պարը, սա ասում է, որ մենք պետք է կանգնենք ամուսարի համար հենց այսպիսի օրերը և պետք է առիտ չպախծնենք ժողովրդին երիտասարդների մանավանդ բացատրելու համար, որ հայրենիքը առաջին հերթին հոգևոր լինելուց բացի նախ և առաջ նյութական է, իսկ նյութականը դա մեր սարերն են, ձորերը, մեր երկինքը, մեր ջրերը և մենք այդ բոլորի տերն ենք, մենք դա ստացել ենք ժառանգություն և պետք է որպես լավագույն ժառանգություն փոխանցենք սերունդերին։ Կառավարությունները գնացական են, բնությունը պետք է մնա անաղարտ և պետք է բնությունից վերցվի այնքան ռեսուրս, որպեսզի բնության ինքնավերականգնման հատկությունը չկորցնենք։ Կարծում եմ հասարակության մեջ առողջ ուժերը միշտ պետք է կառավարության այդ ախորժակին սահմանափակողի դերում լինեն։